կատարեք 1000 դրամ եւ ավելի լայվ խաղադրույք NBA խաղերի վրա եւ ստացեք մինչեւ 100 000 դրամ free bet Vivaro։ Մետաղի ջարդուն է դարել էլի։ Ես հետաքրքիր է, քարշակը ո՞նց է տանելու, էլի։ Մանիպուլատորը բարձրացնի։ Հեսա նայ կոշիկո հայնամ։ Հեսա։ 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 Այսինքն վիրավորներին Մարկարյանն ու ռեգիոնի պետն էլի ուղեցի հիվանդանոց։ Ազիզյան է, չէ՞ ռեգիոնի պետը։ Արդեն պարզ է էլի։
դա փորձի։ Արմա, ես քաբ։ Էսի ուշ կտա, բայց դարձ հասկի։ Բայց ուշ կտա։ Ай, пласка купцы. Բայց որ կողմից ես ուզում բարձրացնես, ընդեն։ Բարձրացնել մեջի լացը։ Ահա, ճիշտ է, որտեղ ան, հա, որտեղ ան, լացը որտեղ։ Կպայ չէ տեղից։ Պտի որ չէ։ Հա, այդ կողմից էլ ճիշտ ես։ Հիմա ես բարձրացնում։ Ինի բարձեմ։ Հետ, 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 հետ։ Հետ, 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 հետ։ Բարձրացնում ես, ինձ բարձրացնում ես, ինձ բարձրացնում ես, ինձ բարձրացնում ես։
Բայց նա այդտեղից քցես թե այստեղից որ ամուր է։ Այստեղից, այդտեղից, այդտեղից ավելի ամուր է, էլի։ Բայց հենց այդտեղ է։ Գիտես ոնց քցի։ Կրուչակ արա։ Այս sense kit։ Ինչ են կարա։ Ա ոնց չես կարա, այ ախպեր։ Դու գլխակը բանեմ։ Ան այդ մի քիչ չասա տրոսը։ Մի քիչ էլ, մի քիչ էլ մնի ցածրու։ Ատա։ Տեսա, ար։ Ար գլխարկը։ Դե արեսան, արեսան, արեսան։ Արեսան։ Արեսա։ Բալոնը փակած, հա։ Բալոնը գազը փակած, հա։ Չորսը բանդաժներին, չէ՞։
Դե ի՞նչ կա կա ոչ ի՞նչ քաշ։ Տնես մի անգամից վերեն, չէ՞։ Հա։ Չի թափում, զգում ես։ Չի թափում։ Ես իրա խփելու տեղն է, տես շիտնել բան է հարվածից։ Նայ, այս բանն էլ խախտվել այրա, նայ։ Այս էլ իրա կսած տեղն է, էլի։ Խփելա գազելին նախնականով։ Գազելն էլ խեղճը կառավարումը կորցրել։ Բայց լավ է, Գայն ու Եղեգնաձորի բաժինը չոտկի բռնին, էլի։ Այն որ ասում է տակ, տակ, տակ։ Ես կողայինն էլա, չէ՞։ Հեսա տես։ Դեմը որ հաստատ է։ Քստի բանն էլա, շիտնելա։ Հա։ Խախտվել այդ հարվածից ա եղել, որ խփելա գազելին։ Ոնց կարող պատահի խփի ձենը չլսի, չզգա ինքը, որ ինքը բախում ա արել։